World Vision կազմակերպության երեխայակենտրոն հերթական նախաձեռնության մասին զրուցելու նպատակով այսօր Երևանի տաղավարում հյուրընկալել ենք կազմակերպության Լոռու մարզային զարգացման ղեկավար Արեգ Նազան Մարտիրոսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Օրեր առաջ համայնքապետերի եւ հավաքանու անդամների հետ հանդիպանը դուք ներկայացրիք տարածաշրջանում ցերեկային կենտրոններ ունենալու ծրագիրը։ Ինչ այն իրենց ներկայացնում, խնդրում եմ ներկայացրեք ավելի մանրամասն։ Նախ ուզում եմ շնորհակալություն ասեմ հրավերի համար եւ ընձեռնված հնարավորության համար։ Այո, օրեր առաջ ցերեկային կենտրոնի ստեղծման ծրագիրը ներկայացվեց Ալավերդի համայնքում, որին հրավիրված էին Ալավերդու համայնքի ավականո անդամները, համայնքի ղեկավարը եւ հարակից խոշորացված համայնքի ղեկավարները։ Ցերեկային կենտրոնի ստեղծման նպատակն է ունենալ մի խումբ ծառայություններ երեխաների համար, որի բացը եւ կարիքը իրականում կա համայնքում եւ հարակից համայնքներում։ Սոցիալական աշխատանք իրականացնելիս բազմիցս առնչվում ենք տարիներ շարունակ այդ խնդրին, եւ World Vision Հայաստան կազմակերպությունը շատ մեծ ներդրում է ունեցել սոցիալական աշխատող ինստիտուտի կայացմանը։ Շատ առաջընթաց ունենք, միանշանակ կարող ենք արձանագրել հաջողությունները, բայց անելիքներ էլ եւս կան։ Համայնքային սոցիալական աշխատողները եւ World Vision-ի սոցիալական աշխատողները, երբ որ հայտնաբերում են ինչ-որ ընտանիք, որտեղ երեխան ինչ-որ կարիք ունի, սկսած առողջական խնդիրների հետ կապված, սոցիալիզացիայի հետ կապված, ուղղորդելու եւ այդ նույն ցերեկային կենտրոնի ծառայությունների բացը իրականում կա եւ այդ նպատակով, քանի որ World Vision-ը երեխակենտրոն է եւ մեր նպատակն է եւ առաքելությունն է երեխայի շահերի պաշտպանությունը, ցերեկային կենտրոնի ստեղծումը հենց այդ Այսինքն կան թվեր, որոշակի թվեր, որ մարզում տարածաշրջանում, օրինակ Ալավերդիում կամ հարակից համայնքներում կան այսքան թվով երեխաներ, համարում եք, որ ծրագիրը իսկապես կարևոր է։ Այո, իհարկե արել ենք քարտեզագրում այս պահի դրությամբ բացի Ալավերդուց, նաև Ստեփանավանում այսօր նույն հանդիպումը նույն ձևաչափով տեղի ունեցել, ունենք եւ Ստեփանավանի եւ Ալավերդու համար վերհանված թվեր խոցելի ընտանիքների, 300-ից ավել Ալավերդի տարածաշրջանում է, 400-ից ավել Ստեփանավանի տարածաշրջանում է, ընտանիքների թիվը, որտեղ կան 1-ից ավելի, 2-ից ավելի երեխաներ։ Շարունակելու ենք քարտեզագրում անել նաև խոշորացված համայնքներում, որտեղ համայնքի ղեկավարները, որ ներկա են եղել թե Ստեփանավանում, թե Ալավերդիում հանդիպումների ժամանակ, շատ ողջունել են ծրագիրը եւ պատրաստակամ են համայնքային բյուջեից տրամադրել ինչ-որ գումարներ, մյուս տարվա բյուջեն մշակելիս, սոցիալական ծրագրերից տրամադրել գումարներ ցերեկային կենտրոնի համար եւ մեր հետագա հանդիպումների ժամանակ ավելի հստակ թվերով եւ ավելի հստակ պլանով առաջ կգնանք ծրագիրը, ծրագրի գաղափարը կյանքի կոչելու։ Ձեր նշած թվերի մեջ ի՞նչ տիպի դժվարին իրավիճակներ են, օրինակ վարքային խանգարումներ են, աղքատություն է, թե բռնության ենթարկված երեխաներն ավելի շատ օգտի են թիրախում։ Ցավոք մեր կառավարությունը չունի սահմանված խոցելիության չափանիշներ, բայց World Vision-ը ունի իր ներքին սահմանումները եւ չափանիշները խոցելիության։ Ձեր ասացներն են մտնում դրանց մեջ, հոգեբանական եւ ֆիզիկական բռնություն, միակողմանի ծնողազուրկ երեխան կարող է խոցելի համարվել, ցանկը շատ մեծ է իրականում, բայց ուզում եմ ավելացնել նաեւ, որ բացի նրանից, որ ունենք չափանիշներ, նաեւ գնահատման մեթոդներ ունենք, որ տարիներ շարունակ աշխատում ենք այդ ընտանիքների հետ, եւ 2-ից ավելի 3 չափանիշ ունենալու դեպքում նոր ընտանիք համարվում է խոցելի։ Այդ ձևով ընտրությունը արվում է եւ համարվում է ֆիզիկական խնդիրներ ունեցող հատուկ կարիքավոր երեխաները, որոնք ունեն ինչ-որ տարբեր լոգոպեդի աջակցություն կամ հոգեբանի աջակցություն կամ ասենք ինչ-որ ֆիզիոթերապիայի եւ այլ։ Իսկ կենտրոնը փաստորեն ոչ միայն նրանց համար է նախատեսված, այլև ցանկացած հա երեխա, ցանկացած ծնող կարող է դիմել եւ երեխային ուղարկել, ասենք ինչ դեպքում։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իրականում կենտրոնի ստեղծման նպատակը նաեւ սոցիալական ինտեգրումն է այդ երեխաների, եւ միանշանակ յուրաքանչյուր երեխա կարողանա օգտվել ծառայություններից կենտրոնի, խմբակների ձևով, ինչ որ ակումբների, նույն ասենք այդ
հոգեբանի ծառայությունից, որտեվ ոչ միայն խոցելի ընտանիքում երեխան կարող է ունենալ, ասենք, այդ տեսակ ինչ-որ հատուկ կարիք կամ խնդիր, յուրաքանչյուր երեխա համայնքում միանշանակ կարողանա մասնակցել այդ կենտրոն։ Իսկ մասնագետների խնդիր կան, թե կարծում եք, որ դա խնդիր չի լինի։ Իրականում կա որոշ մասնագետ, որոշ դեպքերում առնչվում ենք այդ մասնագետների խնդրին, բայց վերջնական, երբ որ կունենանք արդեն համայնքապետարանների հետ հստակ թվով երեխաների ըստ կարիքների, World Vision-ը պատրաստ է նաև աջակցելու այդ մասնագետների վերապատրաստման, վերապատրաստում իրականացնելու և փորձելու, որ անենք, հենց այդ նպատակով նաև Ստեփանավան և Ալավերդիում են ցերեկային կենտրոնները տեղակայված լինելու և ամեն խոշորացված համայնքում նույն մասնագետի բացակայության պատճառով նաև չի կարող լինել ցերեկային կենտրոններ, եթե ունենանք Ստեփանավանում, Ալավերդիում գոնե են մինիմում ըստ կարիքից, հա, մասնագետները կարող են մոբիլ ծառայություն մատուցել և գնալ խոշորացված համայնքներ և երեխաներին ծառայություն մատուցել։ Կառուցվածքային առումով ինչ-որ լինելու ցերեկային կենտրոնների ծրագիրը, համայնքապետարանի դերը որն է լինելու, կառուցապետության դերը որը։ Մենք ֆինանսական եւ World Vision Հայաստանը իհարկե պատրաստվում է աջակցել այս գաղափարին եւ մենք անելու ենք ըստ տարածաշրջանի ներդրում ցերեկային կենտրոնի ստեղծման համար, բայց հիրաշարունակ համայնքահեն է լինելու ցերեկային կենտրոնները միանշանակ եւ շարունակական լինելու տեսանկյունից շատ ճիշտ է, որ համայնքը կարողանա ֆինանսավորի ցերեկային կենտրոններին, որպեսզի միջազգային կազմակերպությունից կախում չունենա, որտեղ World Vision Հայաստան այսօր ունի ներկայություն եւ ծրագրեր մարզում եւ մենք իհարկե կարիքից ելնելով ենք ներկա, բայց համայնքը պետք է տեր կանգնի, որպեսզի ծրագիրը փակվելու կամ ասենք կազմակերպության ներկա լինելով պայմանավորված չլինի, որտեղ այդ երեխաները համայնքում են եւ համայնքը այդ երեխաների առաջի տերն է։ Իդեմս համակապետի իշխանության արձագանքը ինչպիսին էր նախնական զրույցի ժամանակ, ինչ եք նկատել։ Եվ Ստեփանավանում եւ Ալավերդիում շատ ողջունվել է ծրագիրը, ասեմ Ալավերդիում պարզապես հիացած եմ ներկա բոլոր եւ ավականո անդամների եւ համայնքի ղեկավարների արձագանքից, որովհետև բացի նրանից, որ ողջունվեց, նրանք պատրաստակամ էին նաև յուրաքանչյուր տեսակ համագործակցություն, ինչ որ վերաբերվում է երեխաներին, մենք արդեն որոշակի քայլեր ենք պլանավորել հետագա և խոսելու ենք արդեն իրավական այդ կարգը ոնց ենք պայմանագիրը անում, ոնց ենք շարունակում աշխատել, թե ինչքան գումար է եւ այլն պետք, որ յուրաքանչյուր համայնք տրամադրի ըստ երեխաների քանակի ենք մտածում, բայց դեռ դա քննարկվում է խոշորացված համայնքի համայնքները Ալավերդու հետ համատեղ բյուջեներից որոշակի գումար կհատկացնեն, որ ցերեկային կենտրոնի տարեկան բյուջեն կարողանանք ապահովենք։ Հիմա ինչ փուլում է ծրագիրը, երբ կմեկնարկի արդեն վերջնական տարբերակը, երբ պատրաստ կլինի։ Մտածում ենք, որ հոկտեմբերի 1-ից մենք որոշ ինչ-որ քայլեր World Vision-ը կնախաձեռնի եւ պայմանագրի առկայության դեպքում Ալավերդիի պարագայում ասեմ, որ թիվեց մանկապարտեզի շենքում քննարկել ենք երկու սենյակի վերանորոգման, որին World Vision-ը պատրաստակամ է գումարներ դնել, ունենք արդեն նախահաշիվը 6 միլիոն դրամ գումար կդնի կազմակերպներ, կդնի կազմակերպությունը վերանորոգման աշխատանքների եւ սենյակի կահավորման, հատուկ ինչ-որ պարագաների գնման եւ այլնի հարցում, եւ համայնքապետարանի հետ կնքվելու է պայմանագիր դրա համար, որից հետո մյուս տարվա բյուջեում արդեն հենց կհաստատվի եւ համայնքները հատկացնեն ցերեկային կենտրոնի հաստիկների գումարը եւ վարչական ծախսերի գումարը ցերեկային կենտրոնը կգործի, բայց մինչեւ այդ մենք անենք իհարկե ունենք անելու շատ լուրջ նախապատրաստական աշխատանքներ եւ արդեն սկսել ենք, կարծում եմ լավ սկիզբ է, պետք է որ հաջողենք։ Կենտրոն նախատեսում է որտեղ պետք է գործի կենտրոնը կոնկրետ Ալավերդիում, Սարահարթում, թե քաղաքի ներքևակայացում, թե հենց World Vision-ի գրասենյակում։ Սարահարթում 6-րդ մանկապարտեզի այդ, այո։
Շատ լավ, հաղորդում ոդել մի ավարդին, խնդրում եմ նաև մի քանի բառով ներկացրեք ծրագրի կարևորությունը, ինչով է կարևոր իսկապես երեխաների, թե նրանց ծնողների համար, թե նաև ինչ-ինչ շրջապատի։ Ասում են, երեխաները մեր ապագան են, բայց ուզում եմ կրկնեմ, որ երեխաները մեր ներկան են և ապագան են, և երեխաներից գերակա և կարևոր բան չեմ կարծում, որ որևէ մեկս ունենք, ընդհանրապես թե կյանքում անձնական, թե համայնքի երեխաների մասին է խոսքը, կարևոր է այնքանով, որ այդ երեխաների մանկությունը պետք է լինի մանկություն, իրենց կարիքները պետք է արձագանքված լինեն, իրանք միշտ պետք է լինեն ուշադրության կենտրոնում, և մենք որպես կազմակերպություն, որը երեխաների շահերի պաշտպանությունով է զբաղվում, ամեն ինչ կանենք, որ համայնքին, համայնքներին աջակցենք, և այդ երեխա կենտրոն, այդ ցերեկային կենտրոնները անպայման լինեն և գործեն։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։ Հեռուստատողին հիշեցնեմ, որ այսօր տաղավարում զրուցում ենք World Vision կազմակերպության Լոռու մարզային զարգացման ղեկավար Արեգ Նազան Մարտիրոսյանի հետ։ Շնորհակալություն ու ուշադրության համար, ցտեսություն։